քաջ Նազարը։ Լինում է չի լինում մի խեղճ մարդ, անունը Նազար։ Այնքան վախկոտ էր Նազարը, որ առավոտից երեկո կնոջ կողքին նստած նրա հետ տուն էր գնում, նրա հետ դուրս գալիս։ Դրա համար էլ անունը դնում են վախկոտ Նազար։ Մի օր գիշերվա կողմ Նազարը կնոջ հետ շեմքն է դուրս գալիս, տեսնում է սառնոտ լուսնյակ գիշեր է։ Ասում է. «Այ կնիկ, ինչ քարվան կտրելու գիշեր է, սիրտս ասում է, գնա Հնդստանից եկող շահի քարվանը կտրի, բեր տունը լցրու»։ «Ձենդ կտրի», ասում է կինը, «քարվան կտրողից տեսեք»։ Նազարը համառում է, մարդ ու կին սկսում են վիճել, որ շատ են կռվում, կինը տուն է մտնում, դուռը փակում։ Նազարը վախից լեղաճակ է լինում, որքան էլ աղաչում պաղատում է, կինը դուռը չի բացում։ Նազարը ճարը կտրած պարկում է դռան շեմին։ Այդպես մնում է ամբողջ գիշեր, իսկ երբ լույսը բացվում է, մի փոքր աչքը կպցնում է։ Զարթնում է կեսօրվա շոգին, ճանճերի տզոցից, ձեռքը վրա է բերում ու մի քանի ճանճ սատկացնում։ Մնում է զարմացած, թե մի հարվածով քանի ճանճ սպանեց, փորձում է հաշվել, չի կարողանում։ Վախ, մտածում է Նազարը, այսպիսի տղամարդ եմ եղել ու մինչ օրս չեմ իմացել։ Վազ է տալիս գյուղի տերտերի մոտ, խնդրում է, որ տերտերն իր արածի մասին գրի, որ անհայտ չմնա, բոլորն էլ կարդան ու իմանան։ Տերտերն էլ կատակի համար մի փալասի կտորի վրա գրում է. «Անհաղթ հերոս քաջ Նազար, որ մին զարկի ջարդի հազար»։ Նազարը վերցնում է փալասի կտորը, ամրացնում մի փայտի ծայրի, մի ժանգոտ թուր էլ կապում է մեջքին ու հարևան էշին նստած հեռանում է գյուղից։ Քանի հեռանում է, այնքան ահը սիրտն է մտնում, սկսում է գոռգոռալ, որ հաղթահարի վախը, էշն էլ նրա խելքին ընկած զռում է։ Այս աղմուկը տարածվում է շուրջ բոլորը։ Հարևան անտառում մի մարդ լսում ու սարսափում է, թողնում է ձին ու փախչում։ Նազարն էլ հասնում է ձիուն, տեսնում է, ոչ մի տեղ տերը չի երևում, նստում է ձիուն ու ձիով շարունակում է ճանապարհը։ Գնում, հասնում է մի գյուղի։ Ինքը գյուղին անծանոթ, գյուղն իրեն։ Մի տնից զուռնի ձայն է լսվում։ Գնում է ձայնի կողմը, տեսնում է հարսանիք է։ Հարսանքավորներն էլ ներս են հրավիրում, հետաքրքրվում են, թե ով է իրենց հյուրը։ Գյուղի տերտերին խնդրում են կարդալ, թե ինչ է գրված դրոշակի վրա։ Նա կարդում է. «Անհաղթ հերոս քաջ Նազար, որ մին զարկի ջարդի հազար»։ Կարդում է ու զարհուրած հայտնում իր կողքի նստածին, սա էլ իր կողքի նստածին, սա էլ երրորդին, երրորդը չորրորդին, այսպես հասնում է մինչև դռան տակը ու ամբողջ հարսանքատունը թնդում է, թե բա չես ասի մեր հյուրը հենց ինքը քաջ Նազարն է։ Քաջ Նազարն է, հա, բացականչում է մի պարծենկոտ, ինչքան է փոխվել, միանգամից չճանաչեցի։ Ու ապշած սկսում են հարգել ու պատվել հյուրին, գովել նրա քաջագործությունները։ Նազարն էլ առիթից օգտվում է ու լավ ուտում խմում։ Հարսանքատնից հեռանալով Նազարը շարունակում է ճանապարհը։ Գնում հասնում է մի կանաչ դաշտի։ Ձիուն բաց է թողնում արածի, դրոշակը տնկում է, ինքն էլ պարկում նրա ստվերում ու քնում։ Ուշադրություն չի դարձնում հարևան ամրոցի վրա, որտեղ 7 հսկա եղբայրներն են ապրում։ Հսկաները հեռվից տեսնում են Նազարին, զինված գալիս են պարզելու, թե ով է։ Գալիս են, կարդում են դրոշակի գիրը եւ վախից մնում են տեղները սառած։ Հարսանքավորների տարածած լուրը սրանց էլ է հասած լինում։ Վախեցած սպասում են, մինչև Նազարը զարթնում է։ Նազարն աչքերը բացում է, տեսնում է հսկաներին, վախից մտնում է իր դրոշակի հետևն ու աշնան տերևի պես դողում։ Հսկաներին թվում է, թե Նազարը բարկանում է, գետին են փռվում ու խնդրում. «Ով քաջ Նազար, մենք լսել էինք քո ահավոր անունը, մենք քո խոնարհ ծառաներն ենք, ահա մեր ամրոցն էլ Սարի գլխին է, մեջը մեր գեղեցիկ քույրը, աղաչում ենք, շնոր անես, գազ մեր հացը կտրես»։ Նազարին տանում են ամրոց, հարգում, պատվում, այնքան են գովում, որ իրենց գեղեցիկ քույրը սիրահարվում է Նազարի վրա։
Մի վագրը լույս ընկնում այս երկրում։ Խնդրում են քաջ Նազարին, որ գնա ու սպանի վագրին։ Նազար դու Նազար, վախից գնում բարձրանում է մի ծառի ու պինդ-պինդ բռնվում ճյուղից։ Սիրտը սարսափից կծկվում է։ Հակառակի պես վագրը գալիս պառկում է նույն ծառի տակ։ Քիչ է մնում Նազարի ուշքը գնա։ Հանկարծ ճյուղը կոտրվում է, Նազարը ընկնում է ուղիղ վագրի մեջքին։ Փաթաթվում է վագրի վզով, իսկ վագրը սարսափահար վազում է։ Այնքան է վազում, մինչև շունչը կտրվում է սատկում։ Լուրը հասնում է ամրոց։ Գալիս են մեծ շուքով Նազարին դիմավորում, տանում ամրոց ու ամուսնացնում հսկաների քրոջ հետ։ Հսկաների քրոջ հետ ամուսնանալու մտադրություն ուներ հարևան երկրի թագավորը։ Իմանալով այդ ամուսնության մասին, թագավորը բարկանում է եւ որոշում հարձակվել, զորահավաք է կատարում եւ հարձակման հրաման տալիս։ Նազարին զորով մի փառահեղ ձի են նստեցնում եւ ուղարկում թշնամու վրա։ Վախից լեղաճակ եղած Նազարը փորձում է շուռ տալ ձիու գլուխն ու փախչել, բայց ձին էլ չի ենթարկվում, սլանում է ուղիղ դեպի թշնամին։ Նազարը ձեռքը գցում է ծառի ճյուղերին, որպեսզի բռնվի, իսկ ճյուղը փթած է լինում, պոկվում մնում է ձեռքին։ Նազարին մեծ շուքով դիմավորում են պատերազմի դաշտից ու թագավոր կարգում իրենց գլխին։ Քաջ Նազարը դառնում է թագավոր, հսկաներից ամեն մեկին էլ մի պաշտոն է տալիս։ Մեկ էլ տեսնում է աշխարհը իր բռան մեջ։ Ասում են, մինչ օրս էլ ապրում թագավորում է քաջ Նազարը, ու երբ քաջությունից կամ խելքից մոտը խոսք են գցում, ծիծաղում է ասում. Ինչ քաջություն, ինչ խելք, ինչ հանճար, դատարկ բաներ են բոլորը։ Բանը մարդուս բախտն է։ Բախտում ես, քեֆ արա։ Եվ ասում են, մինչև այսօր էլ քեֆ է անում քաջ Նազարը ու ծիծաղում է աշխարհի վրա։